Բարև, Մերկուրին արեգակնային համակարգի ամենափոքր մոլորակն է, սակայն նրա խտությունն ու զանգվածը աստղագետների մոտ հարցեր են առաջացնում մոլորակի ծագման հետ կապված։ Նոր ուսումնասիրությունը հաստատում է հիպոթեզն այն մասին, որ Մերկուրին մի ժամանակ 2 անգամ ավելի ծանր էր ու կորցրել է իր նյութի մեծ մասը այլ մոլորակի հետ բախման արդյունքում։ Այսօր Մերկուրին 1.5 անգամ մեծ է լուսնից, բայց զանգվածով գերազանցում է Երկրի բնական արբանյակին 4.5 անգամ։ Մերկուրիի խտությունը համադրելի է Երկրի ու Վեներայի խտության հետ, իսկ մոլորակի զանգվածի 70%-ը կազմում է հսկա երկաթյա միջուկը, ծածկված բարակ սիլիկատային շերտով։ Երբ 2011-ից 2015 թվականներին Messenger զոնդը ուսումնասիրում էր մոլորակը, այն հայտնաբերեց, որ Մերկուրիի արտաքին շերտերում դեռ առկա են ցնդական նյութեր։ Սակայն Մերկուրիի կառուցվածքը չափազանց անսովոր է, որպեսզի մոլորակը հենց սկզբից այդպիսին էլ ձևավորված լիներ։ Գիտնականները վաղուց էին կասկածում, որ Մերկուրին նախկինում ավելի մեծ մոլորակի մնացորդ է։ Մոլորակի, որը գրեթե ամբողջությամբ կորցրել է մանտիան ու կեղևը։ Այս կատաստրոֆիկ իրադարձության պատճառները դեռ բանավեճի առարկա են։ Մոլորակը կարող էր բառի բուն իմաստով մաշվել արևին մոտիկության պատճառով, սակայն կա նաև այլ հիպոթեզ՝ խոշոր երկնային մարմնի հետ բախումը։ Այս վարկածը ստուգելու համար Բրազիլիայի, Գերմանիայի ու Ֆրանսիայի գիտնականների խումբն անցկացրել է համակարգչային մոդելավորում։ Նրանք ենթադրել են, որ պրոտոմերկուրին, այսինքն հնագույն մոլորակը, որի մնացորդը ժամանակակից Մերկուրին է, մոտ 2.36 անգամ ծանր էր ներկայիս մոլորակից։ Բախումը ըստ մոդելավորման տեղի է ունեցել մեկ այլ մոլորակի հետ, որի զանգվածը կազմել է Երկրի զանգվածի 0.2-ից 0.6%-ը կամ 2-ից 6 Մերկուրիի զանգված։ Հաշվարկների համաձայն երկու մոլորակները շարժվել են 20-ից 30 կմ/վ արագությամբ, բախվելով 31-ից 41 աստիճան անկյան տակ։ Բախման այս կոնֆիգուրացիան թույլ է տվել բացատրել, թե ինչու է սիլիկատային թաղանթի մեծ մասը հարվածից հետո նետվել բաց տիեզերք, իսկ մնացած երկաթյա միջուկը հիմք է դարձել ժամանակակից մոլորակի համար։ Ընդ որում, պրոտոմերկուրիի կործանումը ու նոր Մերկուրիի առաջացումը տևել է ընդամենը 35 ժամ։ Գիտնականները կարծում են, որ աղետը տեղի է ունեցել արեգակնային համակարգի գոյության առաջին մի քանի տասնյակ միլիոն տարիների ընթացքում, երբ մոլորակները դեռ ձևավորվում էին եւ բախվում միմյանց։ Հետաքրքիր է, հաշվարկները ցույց են տալիս, որ բախման պահին պրոտոմերկուրին գտնվում էր ոչ այնտեղ, որտեղ այն այժմ է, այլ շատ ավելի հեռու, մոտավորապես ժամանակակից Վեներայի ու անգամ Երկրի ուղեծրին մոտ։ Դա նշանակում է, որ բախումից հետո մոլորակի մնացած մասը փոխել է ուղեծիրն ու սկսել աստիճանաբար մոտենալ արեգակին։ Այսպիսով Մերկուրին կարող է լինել ոչ թե ուղղակի մոլորակ, այլ ավելի խոշոր աշխարհի բեկոր, որը պահպանվել է հնագույն տիեզերական աղետից հետո։ 2 միլիոն տարի առաջ Հյուսիսային Գրենլանդիան բոլորովին այնպիսին չէր, ինչպես այսօր։ Սառցե անապատի փոխարեն այստեղ անծայրածիր ճահիճներ էին, իսկ ջերմաստիճանը 10 աստիճանով գերազանցում էր ժամանակակիցը։ Հնագույն ԴՆԹ-ի վերլուծության վրա հիմնված վերջին ուսումնասիրությունը հնարավորություն է տվել տեսնել հնագույն դարաշրջանի էկոհամակարգը, ինչպես նաև հայտնաբերել այդ ժամանակներում ապրած մանրէների կենդանի հետնորդներին։ Մինչև վերջերս գիտնականները կարող էին ուսումնասիրել նախնադարյան էկոհամակարգերը միայն քարացուկների ու ծաղկափոշու միջոցով, սակայն հնագույն ԴՆԹ-ի մեթոդը բացել է նոր հնարավորություններ։ Այն թույլ է տալիս ուսումնասիրել նստվածքային ապարներում պահպանված գենետիկ նյութի հետքերը։ Սկզբում հնագույն ԴՆԹ-ի մեթոդը կիրառվում էր բույսերի ու խոշոր կենդանիների ուսումնասիրության համար, սակայն այժմ գիտնականներն ուշադրություն են դարձրել նաև միկրոօրգանիզմներին։ Նման գենետիկ հետազոտություն անցկացնելը չափազանց բարդ է։ Բանը նրանում է, որ հայտնաբերված նստվածքներում խառնված են երկու խումբ միկրոօրգանիզմներ։ Առաջինը վաղուց մեռած մանրէների ու արքեաների մնացորդներն են, իսկ երկրորդը կենդանի, բայց քնած մանրէներն ու արքեաները, որոնք կարող են այդ վիճակում պահպանվել հազարավոր, իսկ երբեմն անգամ միլիոնավոր տարիներ։ Կա անգամ ժամանակային ճամփորդների առանձին կատեգորիա, դրանք միկրոօրգանիզմներն են, որոնք կարող են արթնանալ նման երկարատև քնից հետո։ Ուսումնասիրության արդյունքները զարմանալի են։ Գիտնականները հայտնաբերել են, որ 2 միլիոն տարվա հնության միկրոօրգանիզմները շատ նման են ժամանակակից ճահճային էկոհամակարգերին։ Առավել հետաքրքիր են մեթանոֆլորենս արքեաները, որոնք կլանում են ածխաթթու գազն ու արտադրում մեթան։ Դրանք առանցքային դեր են խաղում բնության մեջ ածխածնի շրջապտույտում։ Ամենասենսացիոն բացահայտումներից մեկն այն էր, որ որոշ ժամանակային ճամփորդ միկրոօրգանիզմներ ոչ միայն պահպանվել են, այլև շարունակում են կենդանի մնալ։ Դրանց ժամանակակից հետնորդները, որոնք հայտնաբերվել են Գրենլանդիայից 3000 կիլոմետր հեռավորության վրա, ունեն ԴՆԹ, որը 98%-ով համապատասխանում է իրենց նախնիների գենոմին։ Դա ապացուցում է, որ համապատասխան պայմանների առկայության դեպքում մանրէները կարող են վերակենդանանալ միլիոնավոր տարիներ հետո։ Գիտնականները ենթադրում են, որ Հյուսիսային Գրենլանդիայի հնագույն էկոհամակարգը, չնայած մեթանի ակտիվ արտանետումներին, պահպանում էր բալանսը։ Այս գազի ավելցուկը հավանաբար կլանում էին այլ միկրոօրգանիզմներ։
Դա կարող է կարևոր լինել ժամանակակից կլիմայական փոփոխությունները հասկանալու համար, հատկապես հաշվի առնելով հավերժական սառույցի հալչելն ու հնագույն միկրոօրգանիզմների կենդանանալը, որոնք կարող են ազդել մոլորակի ածխածնային շրջափուլերի վրա։ Հետազոտությունը ցույց է տվել, որ անցյալի միկրոօրգանիզմները զարմանալիորեն դիմացկուն էին, իսկ Գրենլանդիայի բնությունը մինչև սառցապատումը շատ ավելի մոտ էր ժամանակակից արկտիկական ճահիճներին, քան ենթադրում էին նախկինում։ Այս շաբաթվա գիտաֆանտաստիկ գիրքը մոտ է նախորդ թեմային։ Հսկայական գլանաձև այլմոլորակային տիեզերանավը, որի երկարությունը 50 կիլոմետր է, հանկարծ հայտնվել է արեգակնային համակարգի տարածքում։ Մարդիկ ուղարկում են հատուկ հետազոտական խումբ, սակայն այլմոլորակային նավում նրանց սպասում է աներևակայելի արհեստական աշխարհ՝ իր ծովերով, հարթավայրերով ու տարօրինակ մեխանիզմներով, որոնք սկսում են կենդանանալ։ Արթուր Քլարկի «Հանդիպում Ռամայի հետ» վեպը խիստ օտար աշխարհի հետ մարդկության առաջին հանդիպման պատմությունն է։ Ռաման չի արձագանքում ազդանշաններին, հետաքրքրություն չի ցուցաբերում մարդկանց նկատմամբ, այլ ուղղակի շարունակում է շարժվել արեգակնային համակարգով։ Գլխավոր հարցը մնում է բաց. ով է այն ստեղծել եւ ինչու։ Այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք։